Ադրբեջանը ընկեցվածքային ագրեսիան, որը նա իրականացրեց, խախտելով արդեն առկա 3 համաձայնագրեր Երևանում, և բնական է ապագա արդեն գործընթացը բանակցային պետք է ելնի երկուհարկանից։ Առաջին, պետք է երաշխավորված լինի կրակի դադարեցումը, որովհետև երբ որ կրակում են, անհնարին են բանակցել, այսինքն պետք է հաստատվի, այդ հստակ լինի զինադադարը պետք է պահպանվի, և հաջորդը, պետք է հաշվի առնել, որ գործում ենք մի սուբյեկտի հետ, որը ի հակառակ իրից միջազգային պարտավորության, իսկ Երևանում համաձայնագրում է միջազգային պարտավորությունները կարող է խախտել, հետևաբար ապագայում էլ ցանկացած բանում նա կարող է հետ կանգնել իրից ստորագրությունից, այդ տեսակետից այդ որը պետք է հստակ հաշվի առնել և խոսքները բերում ենք արտաբերման երբ որ խոսում ենք դիրքորոշման մասին, ինչի նկատում ենք, որոնք են դիրքորոշումը, կհստակեցնեք շուտ։ Գիտեք ինչ, այն ինչ որ առաջարկում են հանրապետականները, իհարկե հայկական կողմերի երազանքը չի եղել, բայց հիմքում ընկած է կողզիչումային տարբերակներ, և ես ավելին ասեմ, տեսեք, այնտեղ կա այսպես հետաձգված հանրակրի քաղաքում, իհարկե տարօրինակ էր, երբ որ արդեն արգայի եղել է հանրակրի, ու Լեռնային Ղարաբաղի ժողովրդը լիովին համապատասխան է միջազգային իրավունքի և այն ժամանակ գործող խորհրդային սահմանադրության օրենքներին, կազմակերպել է հանրակրեն իր կամահարտայտությունը հստակ արտահայտել է, որն էր իմաստը հետաձգված հանրակրի, ըստ միջնորդների, դա ուղղված է նրան, որ այսպես ասած Բաքվի իշխանությունները կարողանան փրկել իրենց դեմքը և ժամանակ ունենան, որ մատուցեն ռամցեն իրեն ժողովրդին դրա անհրաժեշտությունը, որովհետև արդյունքը հանրակրեի ելնելով այն պայմաններից, որոնք նախապես համաձայնեցված են, գրեթե հասկանալի էր, կանխատեսելի էր, բայց այս ժամանակահատվածը ցույց տվեց, որ Բաքուն ոչ թե օգտագործում է այդ ժամանակը հենց այդ դեմքը փրկելու համար, ավելի ճիշտ ժողովրդին բացատրելու համար, իր ժողովրդին, դրա անխուսափելիության մասին այլ գործում է հակառակ ուղղությամբ, սա արդեն ստիպում է այդ հարցում բանակցել այլ մոտեցումների մասին, և ևս մեկ բան ավելացնեմ, չի կարող լինի որևէ նոր մոտեցում, որը Ադրբեջանը կարող է ընկալել որպես իր իրականացված ագրեսիայի խրախուսում, և այդ հարցում մենք պետք է լինենք և լինելու ենք շատ հետևող։ Այսինքն Հայաստանը պնդելու է, որ հանրակրեն անմիջապես լինի, ճիշտ եմ հասկանում։ Եկեք ես այն ինչ որ ասեցի, ես ասեցի մոտեցումները, կոնկրետ պնդումներ, ես չեմ կարող հիմա ներկայացնել, ես միայն կարող եմ ասեմ, որ այն ինչ որ ես ասում եմ, ընդհանրապես կարող է լինել բանակցություն։